Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, այսօր Արևմտյան Հայաստանի պետական հեռուստաընկերության հյուրն է Արևմտյան Հայաստանի ազգային հավաքականի մարզիչ Հարություն Վարդանյանը։ Բարև ձեզ, պարոն Վարդանյան, շնորհակալ ենք այսօր մեր հյուրը լինելու համար։ Պարոն Վարդանյան, ինչպես արդեն հայտնի է բոլորին, Արցախում տեղի է ունենալու Կոնիֆայի կողմից անցկացվող Եվրոպայի ֆուտբոլի առաջնությունը, որտեղ հանդես է գալու նաև Արևմտյան Հայաստանի հավաքականը։ Կնշեք, ինչպես են ընթանում նախապատրաստական աշխատանքները կապված նոր ֆուտբոլիստներ ներգրավելու գործում։ Շատ լավ, ու ասեմ, որ իմ մարզիչների հետ միասին ամբողջ մրցաշարին հետևում ենք ու նոր ֆուտբոլիստներ ենք ընդգրկել։ Շատ լավ անցնում։ Իսկ ինչպիսի ակնկալիքներ գուցե նաև պահանջներ ունեք հավաքականից։ Պահանջներ չունեմ, բայց կցանկանամ, որ մեր թիմը հաջող ելույթ կունենա ու ցանկալի կլինի, որ գրավենք առաջինից երրորդ տեղը, բայց ֆուտբոլը այնպես սպորտ է, որ անակնկալն է լինում։ Շնորհակալություն։ Պարոն Վարդանյան, իսկ արդյոք ձեզ գոհացրել են նախկին ուսումնամարզական հավաքների արդյունքները եւ ինչ է կարծում, որքանով է հավաքականը պատրաստ մրցաշարին։ Արդյունքները ասեմ, որ չի գոհացրել, որովհետեւ տղաները, որ եկան ուսումնամարզական հավաքին հունվար ամսին մարսելում, պատրաստ չէին, բայց իմ կարծիքով տղաները հիմի ամեն կերպ մարզվում են իրենց թիմի մեջ ու հանդես են գալիս Հայաստանի առաջնությունում։ Գիտեմ, որ պատրաստ են, խաղերը դիտելուց նկատվում է, որ բոլորը պատրաստ են, նույնը չէ, որ ասենք մարսելում հանդես գալուց խաղի ժամանակ տվյալ պահին հոգնած պահ կար, ասենք մի պահ կարող էր չվազեին կամ չպայքարային, բայց հիմի, որ խաղերը դիտում եմ, կան ամեն ինչ, բոլորն են պատրաստ են, հույսով եմ, որ ավելի շլավ կընթանա։ Իսկ պարոն Վարդանյան, ինչ կասեք այն կարծիքի վերաբերյալ, թե իբրև Արևմտյան Հայաստանի հավաքականի կազմում հանդես գալը հետագայում կարող է խոչընդոտել Հայաստանի ազգային հավաքականում հանդես գալուն։ Այդ հարցը իրոք շատ էր հուզում բոլոր ֆուտբոլիստերին, ասեմ, որ Կոնիֆան, որը ներգայացնում է մի նոր կազմակերպություն, որը թույլատրվել է FIFA-ի ու UEFA-ի կողմից ու չի համարվում օֆիցիալ խումբ, օֆիցիալ խաղ չի համարվում, որովհետև FIFA-ն ու UEFA-ն չունեն կոնկրետ պրոբլեմներ, ասեն չէ կամ հա, արգել չի կարող հանդեսանալ, որովհետև անցյալ մի երկու ամիս առաջ Կատալոնիան, որը մյուս տարի կմիանա մեզ աշխարհի առաջնության համար, Կատալոնիայի թիմի մեջ հանդես են եկել Իսպանիայի խաղացողները, Պիկեն, ասենք մնացած էլի առաջատար ֆուտբոլիստները մասնակցել են ընկերական խաղի ու դա չի ազդել այդ հավաքականում մասնակցելու համար։ Շնորհակալություն։ Պարոն Վարդանյան, արդեն հայտնի են 3 մրցակից թիմերը, ինչպես է գնահատում հավաքականի ուժերը նրանց դեմ խաղերում։ Ասեմ, որ ես մեր խումբը ամենաուժեղ խումբն է, որովհետև մենք անցյալ տարի աշխարհի առաջնությանը մասնակցելուց Անգլիայում մենք տեսանք թիմերը, Պադանյան եւ Սկիլիլանդը իրոք շատ ուժեղ թիմերից մեկն են, որոնք հիմ գտնվում են մեր խմբում ու ես շատ ուրախ եմ, որ մենք հանդիպում ենք մեր խմբային խաղերի ընթացքում, այլ ոչ թե հետագայում։ Շնորհակալություն։ Իսկ վերջում, պարոն Վարդանյան, մի քանի խոսքով կդիմեք այն երկրպագուներին, որոնք սատարում են մեր հավաքականին։ Կցանկանայի, որ ավելի շատ երկրպագուներ կան, գիտեմ, որ խաղը կայանալու է Արցախում, հերոյ է Երևանից, թե Լենինականից, թե մնացած քաղաքներից, բայց կցանկանայի ավելի շատ երկրպագուներ կան եւ սատարկանային մեր թիմին։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան։ Ես եմ շնորհակալ։ Իսկ վերջում, պարոն Վարդանյան, եւս մեկ անգամ շնորհակալություն մեր հրավերը ընդունելու եւ մեր այսօրվա հյուրը լինելու համար։
Իսկ ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ Արցախում հունիսի 1-ից 9-ը տեղի է ունենալու Եվրոպայի ֆուտբոլի առաջնությունը, որտեղ ներկայ է գտնվելու նաեւ Արևմտյան Հայաստանի պետական հեռուստաընկերությունը, իրադարձությունները լուսաբանելու եւ դրանք ձեզ պատշաճ կերպով ներկայացնելու համար։ Իսկ այսօրվա համար այսքանն էր, ստացություն։